Եթերում ազատ լուրերն է, տաղավարում Լուսինե Զարայլյանն է, բարև ձեզ։ Հուլիսի 19-ին արտգործնախարար Արարատ Միրզոյանը պաշտոնական այցով կգտնվի Լեհաստանում, այս ընթացքում նախարար Միրզոյանը հանդիպումներ կունենա Լեհաստանի արտգործնախարար Զբիգնև Ռաուիի եւ այլ բարձրաստիճան պաշտոնյաների հետ։ Կքննարկվեն երկողմ եւ բազմակողմ ձևաչափերում հայ-լեհական հարաբերությունները, նաեւ տարածաշրջանային կայունության վերաբերող հարցեր։ Միրզոյանը եւ Ռաուն իրենց հանդիպումից հետո հանդես կգան մամուլի համար հայտարարություններով։ Իսկ ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II հայրապետական այցով մեկնել է Ամերիկայի Միացյալ Նահանգներ, այս ընթացքում վեհապար հայրապետը հանդիպումներ կունենա թեմական եւ ազգային կառույցների ներկայացուցիչների հետ։ Այս մասին հայտնում են Մայրաթորի տեղեկատվական համակարգից։ Օրեր առաջ պաշտոնական կարճատևայցով Հայաստանը այցելել Հարավային Կովկասում Եվրամիության հատուկ ներկայացուցիչ Տոյվո Կլարը, որը Երևանից մեկնել էր Բաքու։ Նրա երկու երկրների ղեկավարների հետ հանդիպումից հետո տեղեկություններ տարածվեցին այն մասին, որ հուլիսի 16-ին Թբիլիսիում նախատեսված է Հայաստանի եւ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարների երկկողմ հանդիպումը։ Այն տևել էր մոտ 3 ժամ, ինչի մասին են խոսել կողմերը։ Ադրբեջանի բռնապետը ձեռագիրը չի փոխում։ Սպասվելիք կարևոր հանդիպումից առաջ նա հերթական անգամ հոխորտացել էր։ Հուլիսի 16-ին Թբիլիսիում Արարատ Միրզոյան Ջեյհուն Բայրամով հանդիպմանն ընթարաջ փորձելով Հայաստանին վերջնագիր ներկայացնել։ Մենք պատերազմ չենք ուզում եւ երբեք էլ չենք ուզել։ Մենք սպասում ենք կանալի հանդիպման արդյունքին, որից հետո էլ կհստակեցնենք մեր հետագա քայլերը։ Սակայն սա ամենը չէ։ Իլհամ Ալիևը անդրադարձել էր նաև Արցախում հայկական զորքերի ներկայությանը, նշելով, թե եթե Հայաստանը չի ցանկանում իր զորքը դուրս բերել այդ տարածքից, ապա թող ուղիղ ասի, եւ իրենք կորոշեն դրանից հետո ինչ գործողություններ են ձեռնարկելու։ Ավելին, նա նաև հայտարարել էր, թե Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը ադրբեջանական կողմին խոստացել էր մինչև 2022 թվականի հունիս Արցախից դուրս բերել հայկական զինված ուժերը, բայց մինչև այսօր իր խոստումը չի կատարել։ Մենք հաղթող երկիր ենք, եւ եթե Հայաստանը դուրս չբերի իր զինված ուժերը, ապա դա կնշանակի 2020 թվականի նոյեմբերի 10-ի հայտարարության կոպիտ խախտում։ Նոյեմբերի 10-ի հայտարարության կոպիտ խախտման մասին խոսում է մի երկրի ղեկավար, որը առայսօր չի իրականացրել Եռակողմ հայտարարությամբ ամրագրված եւ ոչ մի պայմանավորվածություն։ Չի վերադարձրել անգամ ռազմագերիներին ու պատանդ պահվող քաղաքացիական անձանց, չնայած այն հանգամանքին, որ հայկական կողմը կատարել է իր մասով ստանձնած բոլոր պարտավորությունները։ Ինչևէ, հուլիսի 16-ին Թբիլիսիում նախատեսված երկու արտգործնախարարների հանդիպումը արդեն կայացել է։ Սա Միրզոյան-Բայրամով երկկողմ առաջին հանդիպումն էր, որի ընթացքում արտգործնախարարները անդրադարձել են Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորմանն առնչվող հարցերի լայն շրջանակի։ Կողմերը քննարկել են այս առումով նախկինում ստանձնած պարտավորությունների կատարման ընթացքը եւ մտքեր փոխանակել հետագա հնարավոր քայլերի վերաբերյալ։ Նախարար Միրզոյանը վերահաստատել է հայկական կողմի տեսակետը առ այն, որ տարածաշրջանում կայուն եւ տևական խաղաղության հասնելու ճանապարհին կարևոր է Լեռնային Ղարաբաղի հակամարտության քաղաքական կարգավորումը, եւ այս համատեքստում ընդգծել ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության ինստիտուտի եւ փորձի օգտագործման կարևորությունը իր միջազգային մանդատին համապատասխան։ Հայաստանի արտաքին գործերի նախարարը շեշտել է նաև հումանիտար խնդիրների, այդ թվում հայ ռազմագերիների ազատ արձակման ու հայրենադարձման, նաև անհետ կորած անձանց ճակատագրի պարզաբանման խնդիրների հասցեագրման կարևորությունը։ Արձանագրվել է շփումները շարունակելու կողմերի պատրաստակամությունը։ Ձյանա Դավթյան, Free News, ազատ լուրեր։ ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքենը ողջունել է Արարատ Միրզոյանի եւ Ադրբեջանի արտգործնախարար Ջեյհուն Բայրամովի հանդիպումը Թբիլիսիում։ Նա Թվիթերի իր պաշտոնական միկրոբլոգում գրել է, թե Միրզոյանը եւ Բայրամովը դրական քայլ են արել, քանզի ուղիղ երխոսությունը Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ տարաձայնությունները լուծելու ամենաճիշտ եւ հուսալի ճանապարհն է։
American կողմի նախաձեռնությամբ հուլիսի 17-ին տեղի է ունեցել Արարատ Միրզոյանի եւ ԱՄՆ պետքարտուղարի եվրոպական եւ եվրասիական հարցերով տեղակալ Karen Donfried-ի հեռախոսազրույցը։ Զրուցակիցները քննարկել են տարածաշրջանային անվտանգությանը եւ կայունությանը վերաբերող հարցեր։ Միրզոյանը ներկայացրել է Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացի վերջին զարգացումները, անդրադարձ է կատարվել տարածաշրջանային տրանսպորտային ենթակառուցվածքների եւ տնտեսական կապերի ապահովջապակման գործընթացին, Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանազատման եւ սահմանային անվտանգության հանձնաժողովների աշխատանքներին։ Մտքեր են փոխանակվել հուլիսի 16-ին Հայաստանի եւ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարների հանդիպման վերաբերյալ։ Հայաստանի արտգործնախարարն ընդգծել է, որ հայկական կողմը շարունակում է կարևորել ԵՀԿ Մինսկի խմբի համանախագահության եւ համանախագահող երկրների դերը Լեռնային Ղարաբաղի հակամարտության խաղաղ կարգավորման գործընթացում։ Այսօր Բրյուսելում կայանալու է Ադրբեջանի արտգործնախարար Ջեյհուն Բայրամովի եւ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգի հանդիպումը։ Այս մասին տեղեկացնում է Հյուսիսատլանտյան Դաշինքի պաշտոնական կայքը, նշելով, որ նրանց բանակցությունը նախատեսված է անցկացնել ՆԱՏՕ-ի կենտրոնակայանում։ Ավելի վաղ հաղորդվել էր, որ այսօր Բրյուսելում կայանալու է նաեւ Եվրամիություն-Ադրբեջան գործակցության խորհրդի նիստը, դրա ընթացքում ադրբեջանական պատվիրակությունը ղեկավարելու է Բայրամովը։ Մյուս լուրերը տեսաշարով։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին հանգստյան օրերին աշխատանքից ազատել է երկրի գլխավոր դատախազ Իրինա Վենեդիկ Տովային եւ պաշտոնանկարել Ուկրաինայի անվտանգության ծառայության ղեկավար Իվան Բականովին։ Բականովը մասնավորապես պաշտոնանք է արվել ծառայողական պարտականությունները ոչ պատշաճ կատարելու համար։ Երեկվա ուղերձում մեկնաբանելով իր որոշումը Զելենսկին հայտարարել է, որ աղմկահարույց պաշտոնանկությունների պատճառը դատախազությունում ուժային կառույցներում դավաճանության հոդվածով հարյուրավոր քրեական գործերն են եւ ռուսների գրաված տարածքներում այդ կառույցների աշխատակիցների համագործակցությունը օկուպանտների հետ։ Սրա համար պատասխան պետք է տան նախ եւ առաջ այդ կառույցների ղեկավարները, ընդգծել է Զելենսկին։ Ուկրաինայի նախագահի խոսքով դատախազության եւ դատարանի ավելի քան 60 աշխատակիցներ մնացել են Ռուսաստանի Դաշնության կողմից օկուպացված տարածքներում եւ աշխատում են Ուկրաինայի դեմ։ Իտալիայի մարդնվազն 400 ազգային եւ միջազգային չվերթ է չեղարկվել ավիանձնակազմի բորտուղեկցորդների եւ բյուջետային ավիաընկերությունների օդաչուների գործադուլի պատճառով։ Իտալական ավիաընկերությունը հայտարարել է 122 չվերթի չեղարկման մասին, որը կազմում է կիրակի օրվա չվերթների 40%-ը։ Նաեւ ավիաընկերությունների հայտարարության համաձայն Իտալիայի քաղաքացիական ավիացիայի ազգային ծառայության ավիադիսպետչերները եւս կդադարեցնեն աշխատանքը։ Գործադուլի մասնակիցների հիմնական պահանջները վերաբերում են աշխատավարձերի բարձրացմանն ու աշխատանքային պայմանների փոփոխությանը։ Օթային տրանսպորտի անձնակազմը գործադուլներ էր անցկացրել նաև հունիսի 8-ին և 25-ին։ Օթի բարձր ջերմաստիճանը դարձել է մահվան պատճառ։ Իսպանիայում մահացել է 360 մարդ, Պորտուգալիայում տեղական իշխանությունների տվյալներով 238։ Իսպանիայում օթի ջերմաստիճանը հասել է 45.7 աստիճանի, հարևան Պորտուգալիայում մի քանի օր պահպանվում է 40 աստիճան շոգը։ Պորտուգալիայի առողջապահության նախարարությունը հայտնել է, որ հուլիսի 7-ից 13-ը անոմալ շոգից մահացել է 238 մարդ, որոնց մեծ մասը տարեցներ են։ Մեծ Բրիտանիայում հուլիսի 15-ին առաջին անգամ հայտարարվել է բնակիչների համար տագնապի առավելագույն կարմիր մակարդակ։ Ըստ կանխատեսումների հուլիսի 18-ին և 19-ին այն տարածքում, որն ընդգրկում է Լոնդոնը, Մանչեսթերը և Յորքը, ջերմաստիճանը կբարձրանա մինչև 40 աստիճան։ Գերմանիայի Դաշնային ցանցային գործակալության ղեկավար Կլաուս Մյուլերն ասել է, որ գազի առկա պաշարները առանց Ռուսաստանից մատակարարումների բավարար չեն լինի ձմռանը գոյատևելու համար։ Նաև խոստացել է, անհրաժեշտության դեպքում Գերմանիան վարելիկ կգնի Նորվեգիայից, Նիդերլանդներից, Բելգիայից կամ հեղուկ բնական գազի տերմինալների միջոցով։ Հուլիսի 11-ից հյուսիսային հոսք 1-ը, որը գազ է մատակարարում Ռուսաստանից Գերմանիա, գտնվում է տեխնիկական սպասարկման փուլում։ Վերանորոգման աշխատանքները կշարունակվեն մինչև հուլիսի 21-ը։ Վերանորոգման ժամանակահատվածը մատակարարումներ չեն կատարվում։ Աշխատանքը նախապես ծրագրված էր եւ համաձայնեցված տրանսպորտային գործընկերների հետ։ Մոսկվան բազմիցս նշել է, որ այստեղ քաղաքական երանգ չկա։ Հայաստանում հուլիսի 11-ից 17-ը հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 629 դեպք։ Վերջին մեկ շաբաթվա ընթացքում առողջացել է 311 քաղաքացի, մահվան դեպք չի գրանցվել։ Կորոնավիրուսային հիվանդությունից այս պահին փաստացի բուժում է ստանում 736 բուժառու։
Վերջին մի քանի օրերին Հայաստանում օդի ջերմաստիճանը հասել է 42 աստիճանի։ Արկա բարձր ջերմային ֆոնը կշարունակվի ևս մի քանի օր, իսկ տեղումներ չեն լինի։ Գագիկ Սուրենյանի խոսքով այդուհանդերձ հուլիսի 22-ից ջերմաստիճանի որոշակի անկում կգրանցվի։ Եղանակային բարձր ջերմաստիճանի պայմաններում հնարավոր վտանգների ու դրանց կանխարգելման մասին այսօր խոսել են ոլորտի մասնագետները։ Այս տարվա եղանակը բավականին անոմալ էր, խոսքը սկսում է Սուրենյանը։ Նախ մարտին տեղացած առատ ձյունը, հետո էլ մայիսի տեղումներն ու ցուրտ օդային հոսանքները։ Գագիկ Սուրենյանի խոսքով մարտի 20-ից 25 նկած ժամանակահատվածում հանրապետության առանձին հատվածներում տեղացած ձյան հաստությունը հասել է մինչև 1 մետրի, հիմա էլ հակառակը օդային տաք հոսանքների հերթն է։ Քանի որ բավական տևական ժամանակ տեղումներ չեն կունեցել, և դրան ուղեկցում է բավականին բարձր ջերմային ֆոնը, օդի ջերմաստիճանը կլիմական նորմայից բարձր է 5-7 աստիճանով, հատկապես նախալեռնային և հովտային գոտիներում առկա է շատ բարձր կարգի հրդեհավտանգ իրավիճակ։ Ջերմային ալիքի առկայության պայմանավորված ուլտրամանուշակագույն ճառագայթման ինդեքսի ինտենսիվությունն է բավականին բարձր նորմայից։ Սուրենյանի խոսքով օդի ջերմաստիճանի աննախադեպ բարձրացումը մեր երկրում գնալով դարձել է սովորական վերջին օրերին։ Ամենաբարձր ջերմաստիճանը գրանցվել է Արարատյան դաշտում։ Այդուհանդերձ 3 գրանցված ջերմաստիճանները չեն գերազանցել մեր պատմական ցուցանիշները։ Պատմական ամենաբարձր ջերմաստիճանը առավելագույն ջերմաստիճանը 2011 թվականի հուլիսի 31-ին գրանցվել է Մեղրիի հատվածում 43.7 աստիճան և Երևանի հատվածում հուլիսի 17-ին 42.0։ Մենք 3 ունեցել ենք մինչև 41, որը 1 աստիճանով ցածր է պատմական առավելագույն արժեքից։ Այդ ջերմային ալիքը կպահպանվի մինչև հուլիսի 21-ը ներառյալ։ Ջերմաստիճանը Երևանում և Արարատյան դաշտում 38-ից 40 աստիճանների սահմաններում է։ 22-ից հետո արդեն այն աստիճանաբար կնվազի 5-ից 6 աստիճանով։ Տեղումներ դեռևս չեն սպասվում։ Հատկապես առաջիկա օրերին մասնագետները խորհուրդ են տալիս շոկ եղանակին խուսափել արևի ուղիղ ճառագայթներից։ Խորհուրդ է տրվում օգտագործել խմելու ջուր, մասնավորապես 2-ից 3 լիտր նորմալ մարդու, սովորական մարդու պարագայում, իսկ Խրոնիկ հիվանդություններ ունեցող մարդիկ պարտադիր ջրի քանակի համար խորհրդակցեն բժշկի հետ։ Խորհուրդ է տրվում տնից դուրս գալուց կրեն ակնոցներ, գլխարկներ, հովանոց, բաց գույնի զգեստներ, ազատ բամբակյա հնարավորինս, և խորհուրդ է տրվում նախապատվությունը տալ բուսական ծագման սննդամթերքին, այսինքն զերծ մնալ յուղոտ, դժվարամար սննդամթերքից։ Ինչ վերաբերում է շոկ եղանակի հետևանքով հնարավոր հրդեհների վտանգին, վերջին շաբաթվա ընթացքում հանրապետության տարածքում գրանցված հրդեհների թիվը նախորդ տարվա համեմատ ավելացել է ավելի քան 30%, ասում է Փրկարար ծառայության ճգնաժամային կառավարման ազգային կենտրոնի պետը։ Հրդեհների մեծ մասը գրանցվել են Երևանում, Կոտայքի, Լոռու և Տավուշի մարզերի բուսածածկ տարածքներում, տուժածներ չկան։ Հրդեհների դեպքերը նախորդ տարվա հետ համեմատած հունիս ամսի և հուլիս ամսի մինչև ամսի 17-ը ընդհանուր առմամբ նվազել են, աճը նկատվել է միայն վերջին շաբաթվա ընթացքում։ Եթե նախորդ տարի 1-ից 17-ը հուլիսի գրանցվել էր 525 հրդեհների դեպք, այս տարի գրանցվել է 395-ը։ Փրկարար ծառայության փրկարարական ուժերի վարչության պետի տեղակալի խոսքով հնարավոր հրդեհները կանխելու նպատակով այս պահին ծառայությունը հատկապես անտառամեջ տարածքներում արդեն իսկ իրականացնում է ուժեղացված զսկողություն։ Հրդեհաշիջումներ կարող են կատարվել նաև հատուկ ուղղաթիռներով։ Գրություն են ուղարկվել արդեն շրջակա միջավայրի նախարարին, որով ընտրվել է հանձնարարական իջեցնել հայանտարբակ տնօրեններին, որպիսի անտառամերձ հատվածներում անջրպետներ կառուցեն, ողոքման ցանց իրականացնեն, այդտեղ ջրաղբյուրներ տեղադրեն համապատասխան վայրերում, անցուղիները բացեն դեպի անտառային տարածքներ, հնարավորություն տալով հրշեջ փրկարարական ջոկատներին արագ մուտք գործել, ծավալվել, մարտական բացազատում իրականացնել, որպեսզի հրդեհաշիջումը վաղ իրականացի և կանխենք հետագա տարածումը հրդեհի։ Մասնագետների խոսքով հրդեհների մեծ մասը պայմանավորված է մարդկային գործոնով։ Այսքանն էինք նախատեսել այս ժամի համար, հետևեք ազատ լուրերի առաջիկա թողարկումներին ևս առայժմ։